Aistergem zum Velje, aistergem et zatzel, aistjurechem es arnora. Azarjana bares duim. Народ поет. Он всех со мной вкусно говорит, да? Вец Астичан Джермецюна. Это ми тетев таки маса и ревна. Աստիճան ջերմություն, դնեմ մի քիչ էլ թող նկարեն, արագացրացու։ Ես իմ սիրտն եմ կապել արհավել, քեզ մի սիրել եմ իմ վարդագույն կեր, քեզ նով ապրել եմ, քեզ մի սիրել Дарав жамут. Ես որոր եմ գնալու, արձամ միատել ձկան խանոտ ուտի գնալու։